23-րդ դարի համաշխարհային ծանրամարտը դժվար է պատկերացնել առանց Յուրի Վարդանյանի։ Մրցահարտակի արքան մեծ սպորտում մնաց ուղիղ 10 տարի։ Այդ ընթացքում երկու անգամ հավասարը չունեցավ երիտասարդների և 7 անգամ մեծահասակների աշխարհի առաջնություններում։ Դարձավ 43 համաշխարհային ռեկորդների հեղինակ, որոնք սահմանելով կիսամիջին, միջին և կիսածանր քաշային կարգերում մնաց անփոխարինելի։ Համաշխարհային ծանրամարտի ապարանջանի ամենաթանկագին ադամանդի ոսկե սիմֆոնիայի վերջին ակորդը հնչեց 1985 թվականին Շվեդիայում, որտեղ նվաճեց աշխարհի չեմպիոնի իր վերջին 7-րդ տիտղոսը, դրանով իսկ ճանաչվելով նաև տասնամյակի աշխարհի չեմպիոն։